Երեխաների խնամքի և պաշտպանության Գյումրու թիվ 1 օժանդակ հաստատությունում երեխաների կատարման բեմադրվեց ինտերակտիվ կրթական ներկայացում երկրաշարժի ժամանակ ճիշտ վարքի դրսևորման մասին։ Միջոցառումը կազմակերպվել է աղետների ռիսկի նվազեցման ներառական ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոմիության DPECO ծրագրի շրջանակներում և իրականացնում է Save the Children կազմակերպության միջոցով Հայաստանի 4 մարզերում՝ Շիրակ, Արագածոտ, Լոռի, Գեղարքունիք և Երևանում։ Աղետների ռիսկի նվազեցման ներառական ծրագիրը տարածաշրջանային նախաձեռնություն է։ Այն իրականացվում է Հայաստանում և Վրաստանում։ Նպատակ ունի զարգացնել երեխաների ու նրանց խնամողների կարողությունները հնարավոր աղետների ժամանակ ճիշտ նախապատրաստվելու և արձագանքելու համար։ Անտեղյակությունը բերում է հիմնականում մեծ խնդիրների, մարդկային զոհերի և այսօր եթե երեխան եղավ տեղեկացված, ուրեմն գիտեցեք, որ ինքը շատ արագ կկողմնորոշվի։ Այս ամեն ինչը արվում է, որպեսզի մեր երեխաների եւ մանկավարժների եւ աշխատողների մոտ ձևակերպվի ճիշտ մշակույթ, ընդհանրապես մշակույթ ձևակերպվի եւ դա լինի ոչ թե անգիր անելու տեսքով, այլ մարդիկ իրանք հստակ դա պետք է արդեն պատկերացնեն, թե ինչպես պետք է վարվեն տարբեր աղետների դեպքում։ Թե մեծերի, թե փոքրերի համար շատ անհրաժեշտ է այսպիսի միջոցառումներ կատարել, իմանալ երկրաշարժի հետ կապված, ընդհանրապես աղետների հետ կապված ամեն ինչ։ Բեմականացման միջոցով երեխաները ցուցադրեցին այն բոլոր քայլերն ու վարքականոնները, որոնք անհրաժեշտ են դրսևորել երկրաշարժերի ժամանակ։ Տեսնում եք, որ շնչուղիները նորմալ են։ Մեկ այլ կերպ ենք փորձում։ Առաջին օգնության տարրեր դասընթացին մասնակցած իր ուսուցիչների օգնությամբ Նարեն ցույց տվեց, թե արտակարգ իրավիճակներում ինչպես պետք է առաջին օգնություն ցուցաբերել։ Աղջիկը նշում է, որ ինքը մեծ ոգևորությամբ է պատրաստվել միջոցառմանը, նա այս ընթացքում շատ բան է սովորել։ Ես նույնպես հետաքրքրվեցի եւ մասնակցեցի նրանց տեղեկատվական միջոցառումներին։ Դրա համար այսօր միջոցառմանը ես փորձեցի այն գիտելիքները, որոնք ես քաղել եմ մեծերից, բոլորը ներգրավել եւ տալ մեր երեխաներին, մեր փոքր սաներին։ Մեր հաստատությունը, քանի որ գիշերային խնամքի հաստատություն է, երեխան ամբողջ շաբաթ անցկացնում է այստեղ, ընտանիք է վերադառնում շաբաթ կիրակի օրերին, մենք ամբողջ պարտականությունը եւ պատասխանատվությունը երեխայի կյանքի հետ կապված տրված է մեր ուսերին եւ մենք ամեն ինչ անում ենք, որ երեխաների հետ խնդիրներ չլինեն։ Մարզում ընտրվել է 2 գիշերօթիկը Գյումրի քաղաքի մանկատուն 0-6 տարեկան երեխաների մանկատունը, թիվ 3 հատուկ դպրոցը եւ Արտիկի թիվ 1 հատուկ դպրոցը, այնպես որ բոլոր հատուկ հանրակրթական դպրոցները եւ հատուկ հաստատությունները ընտրված են ծրագրում։ Ծրագրի պատասխանատուն նշում է, որ 2012 թվականի հունիսից մինչև 2013 թվականի օգոստոս ընկած ժամանակահատվածում ծրագրի անմիջական շահառումներ կհանդիսանան 21 հատուկ եւ խնամքի հաստատությունների 2176 երեխա, 922 ուսուցիչ եւ խնամող։ Ցայք հեռուստաընկերություն Ազդարար։